ابتدي اسلم اشياء اساسيه كده، بس نكارو باندا باندا نكارينج اشياء نكارينج اي اس بي سي باندا باندا نكارينج مار مس هر كبر اچورت فورماتي توخت մենք այն տնելու ենք ոչ թե այս դիրքով, այլ տնելու ենք երկարությամբ։ Մեր պանդան նկարելու համար մեզ նաև հարկավոր է ափսե։ Այսպիսի ափսե, ցանկալի է, որ ափսեն լինի մեծ, որպեսզի մեր պանդան մեծ լինի։ Մենք տնելու ենք նաև այս բաց հատկացով և գծելու ենք։ Մեզ հարկավոր է նաև սև մարկեր, ահա, ամենք գծելու ենք նրա գլուխում, ահա, ես գծեցի նրա գլուխում, հիմա ես կգծեմ նրա ականջիկները, ականջիկները գծելու համար մեզ հարկավոր է փոքրիկ գլորակ, ես կվերցնեմ այսպիսի գլոր ինչ որ բան, և կդնեմ կգծեմ ականջիկները։ Ահա, ես գծեցի նրա ականջիկները, հիմա մենք կգծենք նրա աչքերը։ Աչքերը գծելու համար պետք է նա գծել մեծ ծվածիր, հետո մեջը փոքր ծվածիր, այդ շատ փոքր չէ, բայց պետք է ուղիղ գծել, ես հիմա կգծեմ այն։ Հիմա մենք գծենք նրա քիթիկը։ Իդեպ, ականջիկների համար մենք պետք է մեջը նաև ավելացնենք։ Այսպիսի տեսնում եք այս վարդագույնը, պետք է այդ վարդագույնը գծենք։ Ես կգծեմ հիմա։ Գծեցի ես։ Հիմա կգծեմ նրա քիթիկը։ Կիկյանոր մեծ անդրժիշտ է, մի փոքս շպիտ, որպիսի մեր պանդան գեղեցիկ լինի, հիմա նրան ժպտերես սարկենք։ Այև լեզու ենք նկարելու նրան։ Երեխաներից դուք գիտեմ, որ մենք էլ նկարելու համար մեզ պետք է, որ նկարենք մենք այսպիսի փոքրիկ մազիկներ մեր պանդայի համար, ես հիմա կնկարեմ այն։ Եթե ուզեք կարող եք, եթե ուզում եք կարող եք ինձ ասել, որ ես էլ ինչ-որ բան նկարեմ ձեզ համար։ Մեծ սիրով ես կնկարեմ ձեզ համար շատ բաներ։ Իդեպ ես նկարչության եմ գնում և ես մրցության մասնակցել և հաղթել։ Ես կարող եմ ձեզ համար վիդի մարոգ նկարել, կարող եմ ձեզ համար սպիտը, կարող եմ ձեզ համար ձի նկարել։ Իդեպ մենք ծուցակներ ունենք, ծվլոցը ինձ խանգորում են շատ։
Jesus, sen kanske samma lag kan du göra. Hos kan du lisa ett mig. Men knappt ett kek, jag tänkte när jag har ett kek i maser. Jag ska ta ett kek, men jag får göra det jag har ett kek. Men jag ska ta när jag har ett kek. Idag men inte till en länk matik när han är du. Aha, jag ska ta ett kik. Aha, vad spännande. Men knära ajsatski hokar med serenetgel, rengsef kun, jävkitika. Jag var kanske knära, ajsatvat knära. Men kima, jag simma knära.